Ծանրամարտի դալիճով հովանավորում եմ ես անձամբ։ Մենք ունենք այսօր Արմավիրի մարզպետ։ Արմավիրի մարզպետը պետք է ինչ-որ միտեղ հասկանար, որ այդ մարզում արդեն չեմպիոն կա, այդ մարզում օքսեն Նյուզան ապրում։ Ես վաղը իմ դալիճը փակում եմ եւ փակելու եմ։ Ինչ ա լինելու։ Ես փակելու եմ, ես ասում եմ համուլով, որ փակելու եմ։ Դրա մասին ուզում եմ թո մտածի, այդ չեմպիոնները էլ չեն լինելու։ Գումարները գիտեք ինչ կանած թվերից են խոսում, որ այսքան միլիոնով սրան առան, այսքան միլիոնով սրան առան։ Արա դե այդքան միլիոնը որը առնում են, բայց ինչի՞ մեր գյուղում մի հատ ֆուտբոլի ստադիոն չկա։ Մեր մեծերից եմ լսել, ասում է տանտերտերին օրինակ դեր չկա, գիտեք ոնց է, ասենք մեկը որ լավ է խաղում, ասեն գնում է, ասում է աշխայ չի գնում դարձել, մենք բնակարան տվեք երկու սենյականով, մենք երեք, չէ՞։